Սիրելու հայրենակիցներ, քիչ առաջ երբ որ խոսում էի Նիկոլ Փաշինյանի սպառնալիքների մասին, երեք նա հանրապետության հրապարակում նման մի սպառնալիք տեղացել էր նաև հանրապետության նախագահի հասցեին, թե իբր եթե չստորագրի իր միջնորդությունը, Օնիկ Գասպարյանին գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատելու, ապա կդիտի, որ նախագահ ևս հեղաշրջման մասնակից է։ Մոռանալով մի բան, հեղաշրջման փորձի մասին ամբողջ աշխարհում խոսել է մենակ Նիկոլ Փաշինյանը, Թուրքիայի արտգործարար Չավուշօղլուն, մեկ էլ Էրդողանի մամուլի քարտուղարը, թող երեքով ամբողջ օրը ասել, որ Հայաստանում ռազմական հեղաշրջում է։ Ներողություն եմ խնդրում։ Երեկոյան արդեն Նիկոլ Փաշինյանի հայտարարությանը պատասխանել է նախագահի աշխատակազմը, որ այդ տոնով նախագահի հետ որևէ մեկը իրավունք չունի խոսել։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ բոլորը պարտավոր են իրեն ենթարկվել։ Նիկոլ Փաշինյանը կարծում է, որ բոլոր օրենքները մենակ իր համար են։ Բոլոր օրենքները, նույնիսկ պարգևատրման արարողությունները այնպես է կազմակերպում, որ թվում է, թե հրամանագիրը ոչ թե Բաղրամյան 26-ում է ստորագրել, այլ Նիկոլ Փաշինյանի դաչում ինքը ստորագրել է մի պահ, երբ որ լուրջ մտածել է։ Եվ նախագահական աշխատակազմի երևա հայտարարությունից հետո, երբ որ դեռ օդում կախված է Նիկոլ Փաշինյանի վարկյանի ազդեցության տակ ոչ ադեկվատ միջնորդությունը գլխավոր շտաբի պետի պաշտոնից ազատելու և դեռ արձականի տակ է նախագահի դիրքորոշումը, մենք իբրև Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, ովքեր մտահոգ ենք մեր երկրում օրինականությամբ, ովքեր մտահոգ ենք մեր երկրի անվտանգության համակարգով, ովքեր մտահոգ են հայոց զինված ուժերի միասնականության, ամբողջականության, իշխանությունների կողմից քաղաքականությունից հեռու պահելու մտահոգություն ունենք, հիմա նախագահական նստավայրի մոտ է և դիմում ենք Հանրապետության նախագահին պատվիրակության այդ հանդիպման առաջարկով, որպեսի փոխանցենք մեր մտահոգությունները և մեր տեսակետները և սպասենք նաև նախագահի աշխատակազմի արձագանքին։ Հարգելի հայրենակիցներ, տեսակ նոր քիչ առաջ նախագահի ներկայացուցիչը մոտեցավ, ասաց, որ 4-5 պակաս նախագահ կընդունի մեր պատվիրակության, այս պահին նախագահը զբաղված է հանդիպման մեջ։ Մենք 4-5 պակաս պատվիրակությունով կհանդիպենք Հայաստանի Հանրապետության նախագահի հետ, այնուհետև Բաղրամյանի հրապարակում արդյունքների մասին ձեզ կզեկուցենք։ Այս պահին առաջարկում ենք շարունակել մեր երթը, իրազեկելու մեր հանրությանը, անազանդություն հայտնելու, նաև ճանապարհին որոշ հաստատություններ կայցելենք։ Առաջարկում եմ շարունակել մեր երթը։